Բարձր շարունակում ենք քննարկման մասին մեր հաղորդումների շարքը եւ այսօրվա մեր հյուրն է Երևանի Հյուսիսային համալսարանի իրավագիտության ամբիոնի դասախոս փաստաբան Արմինե Ֆանյանը։ Շատ շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Պետք է խոսեմ շատ կարևոր մի խնդրի մասին, քննարկման մասին։ Մեր արդեն բոլոր հյուրերը թերևս նշում են, որ չկա այդպիսի ոլորտ, որտեղ չկա քննարկման, ու իսկապես դա շատ խանգարում է մեր առօրյա կյանքին, մեր զարգացմանը, մեր առաջընթացին բոլորին, այդ թվում նաև պետության զարգացման։ Մի խնդրեմ փոքր սենց անդրադարձանենք ինչ ասել ախտրականություն, բայց ճիշտ է, դուք իրավաբան եք, ձեզ ավելի հոգեհարազատ են իրավաբանական տեղները, բայց ըստ հնարավորության շատ պարզ, շատ մատչելի, որպեսզի մարդիկ իսկապես հասկանան ավելի պարզ։ Բարեցի, շնորհակալություն հյուրընկալության համար։ Փորձեմ հնարավորինս պարզ բացատրել, թե ինչ է ախտրականությունը։ Խտրականությունը դա սոցիալական մի խմբի անհանդուրժողական վերաբերմունքն է, սոցիալական մեկ այլ խմբի նկատմամբ պայմանավորված այս կամ այն հանգամանքով, սեռով, ռասայով, տարիքով, ազգությամբ, դավանանքով, սոցիալական կամ այլ դերությամբ, հաշմանդամությամբ եւ այլ հատկանիշներով, այսինքն որևէ հատկանիշ հասարակության որևէ խմբի մոտ առաջացնում է անհանդուրժողական մոտեցում, եւ դրանով պայմանավորված այդ սոցիալական մի խումբը մյուսի նկատմամբ դրսևորում է ներժողական որոշակի քաղաքականություն, այսինքն չի ընդունում այդ փաստը եւ ցանկանում է այդ իրողությունը տեսնել այլ լույսի ներքո։ Իսկ պատճառները, որովհետեւ յուրաքանչյուր մասնակցության գրող ունի իր բացատրությունը, դա նորմալ է, բնական է, բայց այնուամենայնիվ պիտի լինեն պատճառներ, չէ՞, ինչու մարդիկ, ովքեր օրինակ հասարակություն, որը ունի շատ մեծ մաս մարդկանց ապրող արտասահմանում, որոնք փոքրամասնություն են, ինքը ժամանակին այդ նույն երկրներում եղել է կրոնական փոքրամասնություն, եւ վերջո ենթարկվել է ցեղասպանության, որը խտրականության ամենադաժան դրսևորման ձևերից մեկն է, ինչու մենք չենք կարողանում ընդունել, որ դա լավ չի, դա ճիշտ չի։ Ասեմ, պատճառը շատ խորքային է։ Նախ խնդիրը կանում է հետեւյալում։ Հիմնականում մարդիկ միշտ, եթե այս կամ այն հույզը դրսևորում են, միշտ ստացվում է, որ իրենք այդ հույզերի կրողն են լինում իրենց ամբողջ կյանքում։ Մեր ազգային պատկանելությանը բնորոշ են բազմաթիվ տաբուներ։ Մենք մեծանում ենք բազմաթիվ արգելքների ներքո։ Մեր հայ հասարակությունը սիրում է արգելքներ դնել, մեր ավանդույթներով պայմանավորված, կրոնական համոզմունքներով պայմանավորված։ Մեր պատմության զարգացումը, եթե մենք դիտարկենք, մենք մշտապես եղել ենք արգելքների, խտրականության, խնդիրների առջև կանգնած։ Եվ դրանով պայմանավորված մեր ազգը շատ է սիրում հենց ինքը այդ խտրականության դրսևորումը, այսինքն մենք չենք հանդուրժում այլ ազգիներին, մենք չենք հանդուրժում սեռական փոքրամասնություններին, մենք չենք հանդուրժում այս կամ այն սոցիալական խմբերին, որոնք մեզ հետ ընդհանրություններ չունեն կամ մեզ հետ էական տարբերություններ ունեն, այսինքն պատճառները խորքային են այնքանով, որքանով որ մենք ինքներս բոլորս մշտապես եղել ենք խտրականության զոհ, այսինքն մեզ մշտապես ակնկալվել է այս կամ այն բանն անելը։ Տեսեք, թեկուզ մեր ազգային ավանդույթներին հատուկ է կնոջ եւ տղամարդու միջև ակնհայտ անհավասարություն, չեն կարող, համոզված եմ, որ չկա մեկը, ով կարող է դաժխտել, որ կանայք եւ տղամարդիկ հայ հասարակության մեջ հավասար դիրքերում չեն գտնվում, եւ ես չեմ պատկերացնում մի օր, որ իսկապես դա լինի հոգեբանորեն ընկալելի, որ ընդհանրապես մարդիկ բոլորն են հավասար անկախ սեռային պատկանելությունից, բայց մեր հասարակության մեջ տեսեք ինչպես է, իքական սեր ներկայացուցիչը ծնվում է ընտանիքում եւ ծնվում է, եթե հնարավորությունը առնում ծնվելու, այո, եթե հնարավորությունը ծնվելու, տեսեք, խտրականությունը արդեն դրսևորվում է դեռևս կնոջ արգանդում, երբ որ իքական սերի պտուղ է, արդեն իսկ շատ դեպքերում գիտեք, շատ վատ քայլերի են դիմում, հեռացնում են պտուղը, միջև տղա չլինի եւ այլն եւ այլն։ Խտրականությունը արդեն իսկ այդ շեմից, այդ հարթությունից սկսվում է, երեխան ծնվում է, ընտանիքում կա նաև արուզավակ, արուզավակը սկսում է պատրաստվել որպես գենի շարունակող, բոլոր հույսերը կապվում են արուզավակի հետ, իսկ իքական սերի ներկայացուցիչը սկսում է պատրաստվել այլ ընտանիքում բնակվելուն, այսինքն ինքը արդեն իսկ փոքրուց իրեն զգում է ոչ հավասար պայմաններում, իր հետ լուրջ հույսեր չեն կապվում, բոլոր հույսերը,
ընտանիքի հետ գենի շարունակությունը եւ այլն, բոլորը կապվում է արական սերի ժառանգի հետ եւ այդ աղջիկ երեխան սկսում է թերարժեքության զգացմամբ մեծանալ։ Այսինքն խնդիրը բոլոր դեպքերում մեծանում է։ Մենք որքան էլ որ դրսում ապրող շատ մեծ զանգվածի ունենանք սփյուռք, ելույնը մեր գիտակցության մեջ, մեր գենի մեջ այդ խտրականության էլեմենտը կա, որտեղ նորից եմ ասում, մենք ինքներս մշտապես եղել ենք խտրականության զոհ։ Դակտի մոտեցում էր շատ ճիշտ եք նկատում, որ մենք իսկապես որը մեկը չի կարող ասել, որ չկա այդ խտրականությունը անդամ ընտանիքներին, անգամ շատ բարձր ինտելեկտ ունեցող մարդկանց, ովքեր կարծես թե եւ հնարավորություն ունեցել տեսնել, թե ինչպես են վերաբերվում, օրինակ դուրսը, Հայաստանից դուրս, որ երեխաների նկատմամբ վերաբերմունքն ինչպիսին է, հա, հարաբերությունը արդյոք ինչպիսին է, անգամ այդ ընտանիքներում իսկապես կա այդ խնդիրը։ Լավ, իսկ լուծումները, այս դեպքում լուծումները, եթե երեխայի սերով պայմանավորված արդեն իսկ կասկածի տակ դնում նրա ապրել, չապրելու իրավունքը, լավ, այստեղ լուծումները որը պետք է լինեն, տարբեր լուծումներ են առաջարկել, իհարկե կան հիմնական մի քանի ուղղվածություններ, կրթության ոլորտը, գիտելիքի տեղեկացվածության ոլորտում, հա, բավական լուրջ խնդիրներն են, եւ երևի թե քաղաքականությունը, հիմա պետք է ընտրեմ նաեւ դուք եք ինչ-որ առաջարկներ անենք, եթե հնարավոր է կոնկրետ առաջարկներ, միգուցե եւ այդ հարցը քննարկենք։ Ասեմ, խնդիրն այնքան համակարգային է, որ պարզապես իհարկե ինֆորմացիայի տարածումը, իրազեկումը շատ մեծ նշանակություն է ունենում այս կամ այն խնդրի վրա ուշադրություն հրավիրելու իմաստով, բայց մենք յուրաքանչյուրս պետք է սկսենք մեզանից, այսինքն մեր գիտակցության մեջ մենք պետք է ի վերջո ընդունենք եւ հասկանանք, որ մարդը դա բարձրագույն արժեք է եւ չի կարող այս կամ այն անձի նկատմամբ լինել առավել ընդգծված դրական վերաբերմունք, մյուսի նկատմամբ խտրականության պայմանավորված բացական վերաբերմունք։ Հիրազեկվածությունը կարող է շատ մեծ դրական տեղաշարժ ունենալ, իհարկե մի շարք գործնական նաեւ խնդիրներ կան, նաեւ իրավական մակարդակով, այո, այդ սերով թեկուս պայմանավորված ընդհանուր ընդհատման արգելք եւ այլն, եւ այլն, դրանք էլ իհարկե մյուս կողմից այլ իրավունքների հետ են բախվում, բոլորը պետք է հավասարակշռության մեջ իհարկե դիտարկել, բայց բոլոր դեպքերում ես կարծում եմ, որ մշտապես իրազեկվածությունը, ինֆորմացիայի տարածումը, հենց ինչու՞ չէ նաեւ դպրոցի, շատ դեպքերում դպրոցներում նման առարկաներ ուսանելը, դասավանդելը, թեկուս խտրականության բացառման հետ կապված եւ այլն, հենց ծնողների մոտ են բացական ռեակցիա առաջացնում, ծնողների հետ էլ է պետք աշխատանքներ տանել, այդպես է ստացվում, որպեսզի երեխային կարողանանք այդ առողջ մտնոլորտում մեծացնել։ Ինչու եմ ասում առողջ, որտեղ երեխան իր ընտանիքում ստացվում է, որ դերվում է մի այսպես կաղապարի մեջ, որի մեջ մեծացել է նաեւ իր ծնողը, ինքն էլ մեղավոր չէ, իրեն մեծացրել են այդ կաղապարի մեջ, նա տեսել է դա։ Եվ նույն ոգով ինքը սկսում է շարունակել դաստիարակել իր երեխային, ավելի, այսինքն այդ ինֆորմացիայի տարածումը պարզապես դպրոցում իր արդյունավետությունը չի ունենալու, որտեղ այդ երեխան գալու է տուն, ասելու է իրեն ինչ են այդ օրը ուսանել եւ բախվելու է ծնողի այլ կարծիքին, որը երեխայի մոտ ներքին հոգեբանական խնդիրներ առաջացնում, այսինքն երեխան արդեն սկսելու է մտածել ինչպես կողմնորոշվել, որն է իսկապես ճշմարտությունը, մտածել այդ արդեն լավ է։ Եթե սկսեմ մտածել, արդեն մեծ առաջընթաց է, որովհետև առհասարակ մեծ մասը կարծում եմ չեն էլ փորձում մեծ մտածել, որովհետև ընդունում են որպես դոգմա, որպես անհերքելի իրականություն, ու այդ կարծրատիպերը շարունակում են տարածել։ Այո, մենք իհարկե չենք կարող ասել, որ մենք տեղաշարժեր չունենք, ես չեմ ուզում մենք խոսենք միայն բացական լույսի ներքո խնդրի մասին, իսկապես վերջին 10 տարիների ընթացքում, եթե մենք դիտարկենք, ես իմ համակարգի տեսանկյունից նայեմ այն համակարգը, որում ես աշխատում եմ, եւ ես մոտ 12 տարի արդեն դասախոսական գործունեությամբ եմ նաեւ զբաղվում, օրինակ քրեական ուղղվածություն ընտրող աղջիկների թիվը 10 տարի առաջ շատ ավելի նվազ թիվ էր կազմում, հենց ընտանիքում բացական վերաբերմունքով պայմանավորված, այսինքն երեխան ցանկանում է այդ ոլորտում հետագայում աշխատել, դրսևորվել, իրեն դա հոգի առազատ է, բայց ընտանիքում բախվում էր այդ խնդրին եւ ընտանիքի անդամները թույլ չէին տալիս, որպեսզի երեխան անգամ զբաղվի այն մասնագիտությամբ, որով նա ցանկանում է զբաղվել։
Եթե ես հիմա եմ նայում իմ սերնդին, հա, այն սերնդին, ում ես դասավանդում եմ, հիմա շատ ավելի անկաշկանդ են, օրինակ, աղջիկները այդ մասնագիտացում էլի կա դրսևորումը, էլի կա, էլի ընդգծված է, իդեպ նույն պատճառներով դա աղջկա գործ չէ, եւ այլն եւ այլն, պատճառները բոլորիս էլ հայտնի են, բայց ես օրինակ զգալի տեղաշարժ նկատում եմ դատաքնչական մարմիններում, օրինակ իգական սերի ներկայացուցիչների զգալի հոսք կա, մենք ունենք տեղաշարժել, բայց մենք դեռևս շատ-շատ անելիքներ ունենք այդ ոլորտում, մասնարարպես մեր գիտակցության տրանսֆորմացիայի, հա, ընկալելու համար, որ թեկուս սերով պայմանավորված, թեկուս ցանկացած այլ գործոնով պայմանավորված խտրականության դրսևորումը ցանկացած հասարակարգում դա հետընթաց է։ Այսինքն մենք միանշանակ, եթե ցանկանում ենք կառուցել իրավական զարգացած մեր այն երազանքի Հայաստանը, որը որ մենք բոլորս ցանկանում ենք տեսնել, մենք պետք է սկսենք հենց այդ խտրականության բացառումից, թեկուզ հենց այլ ազգի ներկայացուցիչների նկատմամբ, վերջերս հնդիկների հոսքի հետ կապված դուք տեսակ ինչպեսի լուրջ արձագանք եղա։ Այսինքն սա ի՞նչ է, սա այդ ներքին նաև կոմպլեքսներով է պայմանավորված մեր ազգի, մենք այնքան թերաժեկության զգացմամբ ենք մեծացել, որ դրա դրսևորումը հենց առաջին հերթին խտրականությամբ է արտահայտվում, դրա համար մենք իհարկե անելիքներ շատ ունենք, թեև ցանկանում եմ ևս մեկ անգամ ընդգծել, որ մենք բավականին թեկուզ նոր սերնդի մոտ ես նկատում եմ էական տեղաշարժ այդ իմաստով։ Չեմ կարող չհամաձայնել, որովհետև երբ ես էի ցանկանում արդեն որպես փաստաբան աշխատել, ես հիշում եմ ինչքան քիչ քանակությամբ կանայք կային, ովքեր զբաղվում էին քրեական գործերով, եւ այդ կանայք ուղղակի իրենց անձնական օրինակով, ինչու՞ չէ նաեւ դուք արդեն ձեր անձնական օրինակով կոչյուս եք տալիս, թե ինչպես կարել է կինը մնակին, այո, եւ շարունակի աշխատել եւ լինել ոչ հաստատ ոչ պակաս, իսկ որոշ հարցերում շատ ավելի սկզբունքային եւ շատ ավելի համուր է թիմքերի վրա, սկզբունքների վրա կանգնած մարդ, դրա մեջ կարելի է ուղղակի ողջունել, որովհետև իրականում դասավանդել է մի բան, ողջ նեղանցած դասավանդողները, բայց պրակտիկ օրինակով, սեփական օրինակով ապացուցել, որ դու կարող ես լինել ոչ պակաս, եթե ոչ ավելի, դա լրիվ ուրիշ բան է։ Ու ես տեսնում եմ ինչքան շատ են աղջիկները, ու դա իսկապես շատ-շատ ուրախացնում է, որովհետև այո, աղջիկները նաև մի տեսակ այդ համակարգը ավելի մարդկային դարձնող, նորից թող չնեղանան տղամարդիկ, բայց մի տեսակ կանայք փոխում են, հա, այն ցանկացած կոնֆլիկտային իրավիճակում, որտեղ եթե լինեն միայն տղամարդիկ, դա կարող է լրիվ ուրիշ ավարտ ունենալ, որտեղ որ ներկային կանայք, այնուամենայնիվ մի փոքր տենց մեղմացնելու ամեն դեպքում ավելի պոզիտիվ լուծելու հնարավորություն ունենում, հա, առնվազն գոնե ագրեսիան նվազում է, գոնե մի կողմից մի քիչ ավելի նվազա լինում ագրեսիան։ Կանանց ընդհանրապես ներգրավվածությունը մեր հասարակական, քաղաքական, չէ նաև իրավական համակարգերում այլ օբյեկտիվ պատճառներով էլ է պայմանավորված մեր հասարակության մեջ, ընտանիքի բեռը գրողը հիմնականում լինում է կինը, այսինքն մենք կնոջը խիստ անհավասար պայմաններում ենք դնում տղամարդկանց հետ, տղամարդիկ կոչված են դրսում վաստակել այդ գումարը և բերել տուն, կինը պարտավոր է ամբողջ ընտանիքի բեռը երեխաների կրթելու, ուսանելու, խնամքի, դաստիարակության ոչ պարտականությունները այսպես շալակեր, դրան զուգահեռ էլ զբաղվել իր սիրելի գործով եւ ամբողջովին տրվել այդ աշխատանքին։ Իհարկե նման անհավասար պայմաններում եւս ակնկալել, որ կինը այդ ամեն ինչի հետ մեկտեղ հավասար իրեն կարող է դրսեւորել տղամարդուն համարժի, բնականաբար չենք կարող սպասել, որտեղ կնոջ բեռը հայ հասարակության մեջ անհամեմատ ավելի ծանր է, քան տղամարդուն։ Յուրաքանչյուրս, եթե նայենք մեր ընտանիքում տիրող իրավիճակին, իմ ասածի լավագույն ապացույցը յուրաքանչյուրը ձեր ընտանիքում կտեսնեք, թե որքան մեծ բեռ են կրում մեր մայրերը մեր ընտանիքում, եւ ամբողջ նվիրումը, ամբողջ այսպես հոգին, իր կյանքը մոռանալով եւ նվիրելով իր սերնդին, իր ամուսնուն, իր ընտանիքին, կանայք սկսում են հետին պլան մղել իրենց կարիերան, որը բնականաբար հեռացնում է իրենց երազանքներից, իրենց նպատակներից եւ այլն եւ այլն։ Դրանով է նաեւ պայմանավորված մեր հասարակության մեջ շատ ոլորտներում կանանց ներգրավվածության ցածր տոկոսների գործոնը, եւ իհարկե մենք
այդ խնդրի լուծման ուղղված եւս պետք է որոշակի քայլեր անենք, այսինքն մեզ նաեւ լրացուցիչ սոցիալական երաշխիքներ են պետք, որպեսզի կանայք եւս հնարավորություն ունենան ինտեգրվել հասարակական, քաղաքական, իրավական ոլորտներում եւ իրենց կարողանան ռեալիզացնել նաեւ այն ոլորտներում, որոնցով իրենք երազում են կամ ցանկանում են զբաղվել կամ իրենց տեսնել այդ ոլորտում։ Դե որպես դասախոս կարծում կփաստեք, որ մեր հյուրերից մեկը նշեց, որ թե դպրոցական տարիքում, թե արդեն բուհերում աղջիկները շատ ավելի բարձր առաջադիմություն են դրսևորում, շատ ավելի ջանասեր են, ну, չեմ ասում առանձին դեպքերին, բայց մի տեսակ ավելի չեմ ցանկություն են, բայց հետո արդեն երբ գալիս են աշխատանքի ընդունվելու եւ այդ պաշտոնական աստիճաններով բարձրանալու, ինչ որ պաշտոն զբաղեցնելու, աղջիկները կարծես թե կանեք վերանում են։ Այսինքն այդտեղ իսկապես կա այդ խնդիրը, իսկապես մեր պիտի սովորենք աղջիկներին ավելի խիզախ լինել, ավելի պանջատես լինել։ Դասախոս, այո, կփաստեմ, որ իսկապես առաջադիմության իմաստով աղջիկների մոտ միշտ ընդգծված հիմնականում տոկոսային հարաբերակցությամբ ավելի ընդգծված է առաջադիմությունը, որ պայմանավորված այն հանգամանքով, որ մեր աղջիկ ուսանողները, այսպես ասած, ավելի շատ են տրվում ուսմանը եւ այլն, տղաները մի քիչ ավելի հասուն փուլում են հասկանում ուսման կարեւորությունը եւ այլն, օրինակ ծառայությունից վերադարձած տղաների մոտ ես ավելի ընդգծված եմ զգում ուսման նկատմամբ հետաքրքրությունը, քան մինչ ծառայության մեկնելը, այսինքն իրենց հասունացման որոշակի մակարդակ է պետք դիտակցելու համար, որ ուսումը պետք է, կանայք ավելի ինտուզիազմով են, այսպես ասած, հենց ուսման պրոցեսից ներգրավում են ուսումնառության պրոցեսում եւ փորձում են իրենց ռեալիզացնել, հա, այդ ուսման գործընթացում, բայց իսկապես, երբ որ գալիս է արդեն մասնագիտական գործունեությամբ զբաղվելու ժամանակը, թե ընտանիքում պայմանավորված արգելքներով, թե արդեն անձնական կյանքում ունեցած որոշակի փոփոխություններով, ընտրյալի կողմից դրված արգելքով պայմանավորված, նրանք արդեն զերծ են մնում հետագայում այդ ոլորտում աշխատելու իրենց ցանկությունից, որովհետև նաև նրա մեջ է դրվել արդեն այն ծրագիրը, որ դու ծնվել ես, որպեսզի ամուսնանաս, երեխա ունենաս եւ քո սերնդին մեծացնես, այլ առաքելություն քո առջև չկա, բայց ես կարևորում եմ հայ կնոջ այդ կերպարը, իսկապես մեր ազգը առանձնանում է այդ կնոջը, նաև այդ իմաստով աստվածացնելու այդ սերնդի շարունակությունը կնոջ հետ պայմանավոր, որպես սերունդ ապահովող եւ կրթող դաստիարակող գործոն նկատի ունեմ, բայց ես կարևորում եմ, խիստ կարևորում եմ նաեւ կանանց հնարավորություն տալ այդ ընտանիքի բերը նրանց կիսելու, հա, եւ նրանց եւս հնարավորություն տալու, որպեսզի իրենք եւս դրսեւորվեն այս կամ այն ոլորտում, եւ իհարկե մենք բազմաթիվ ապացույցներ ունենք, որ կանայք եւ շատ լուրջ գիտնականներ կարող են լինել, եւ շատ լուրջ քաղաքական գործիչներ կարող են լինել, եւ ընդհանրապես բալանսը բոլոր տեղերում, անկամ բնության մեջ, բալանսը դա դիեզերական հավասարակշռություն է, որը միշտ պետք է լինի։ Ցանկացած խնդրում այդ ձիս բալանսը վերում է որոշակի հետևանքների, հասարակության դեգրադացման, եւ իհարկե մենք տեսնում ենք ինչքան դժվար քայլերով ենք հա մեր մեջ շատ խնդիրներ հաղթահարում այդ խտրականության հետ պայմանավորված, բայց կարծում եմ, որ մեր հայ կնոջ կերպարն այնքան ուժեղ կերպար է, որ իհարկե դանդաղ քայլերով, բայց մենք կհասնենք մի կետի, երբ որ հայ կինը կասոցացվի նաեւ շատ լուրջ, օրինակ քաղաքական գործչի, դատերևական համակարգում իրեն դրսևորող շատ լուրջ մասնագետի եւ այլն, թեև այսօր արդեն մեծ առաջընթաց ունենք Վճռաբեկ դատարանի քրեական պալատի նախագահ ունենք կին, որը 10 տարի առաջ մեզ համար երազանքի մակարդակ էր, անիրական ինչ որ մի բան էր թվում, որ կինը նման պատասխանատու պաշտոն կարողանա զբաղեցնել, կամ քնչականի պետ այսօր կին ունենք, ես նույնիսկ չգիտեի, իմ զեկույցներից մեկում իմացա եւ չեք պատկերացնում իմ երջանկությունը ներքին, որ ես իմացա, որ կնոջը հնարավորություն է ընձեռվել նման պաշտոն զբաղեցնելու, այսինքն մենք պետք է նաև կանանց խրախուսենք, որպեսզի նրանք եւս ցանկանան իրենց տեսնել այս կամ այն ոլորտում, կնոջ մեջ չի կարելի սպանել այդ ցանկությունն ու երազանքը։ Շատ շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար, վստահ եմ, որ դուք նաև կրկնվեմ նորից, ձեր անձնական օրինակով ապացուցում եք, այո, ուրքինը կարող է լինել եւ
գեղեցիկ եւ քլացի եւ սկզբունքային եւ պայքարող եւ իր սկզբունքներից հետ չկանգնող, այնպես որ իսկապես յուրաքանչյուրը իր օրինակով, իր անձնական օրինակով պիտի խնդրեմ, որ ոչ մեկ չհուսահատվի, ոչ մեկ չընկճվի, իսկապես հնարավոր է պայքարել եւ պայքարի արդյունքում այդ դժվարանալու պայքարը, բայց կարելի է նաեւ այդ խտրականության դրսևորումները գոնե նվազեցնել, եթե ամբողջովին չվերացնել։ Հետաքրքիր հետաքրքիր զրույցի համար, իսկ պայքարի արդյունքում քաղված պտուղները ամենակարծեն են, այնպես որ առաջ